2025 թվականի փետրվարի 12-ին Պանարմենյան TV-ի եթերում կհեռարձակվի «Հարսնաձորի լեգենդ» սերիալի ահադուր 14-րդ սերիան, որը խոստանում է դառնալ ամենահուզիչներից մեկը։ Արփիի պատմությունը, ով մեծացել է խորհրդավոր Հարսնաձորի մոտ, նորից կհիշեցնի հին լեգենդը և սիրո ուժի անսահման նշանակությունը։ Մանկուց լսելով հարսի մասին պատմությունը, Արփին հավատացել է, որ սերը կարող է հաղթահարել նույնիսկ մահվան սպառնալիքը։ Նրա զգացմունքները Հայկի հանդեպ, կարծես կրկնում են լեգենդի հերոսուհու ճակատագիրը։ Հատկապես տպավորիչ է, թե որքան նուրբ և խորքային են ներկայացվում հերոսների ապրումները, ներքին պայքարն ու չասված ցավը։ Ազնոր 14-րդ սերիայում լարվածությունը հասնում է գագաթնակետին։ Անցյալի վրեժը, երկար տարիների գաղտնիքները և ճակատագրական խոստովանությունները փոխում են ամեն ինչ։ Արփին կանգնում է ընտրության առաջ, որը կարող է կամ ամրացնել, կամ կործանել իր սերը։ Այս սերիան ևս մեկ անգամ ապացուցում է, որ Հարսնաձորի լեգենդը ոչ միայն լեգենդի մասին պատմություն է, այլ խոր զգացմունքների ու հույսի գեղեցիկ պատում։